Այս տարանջատումները, այս տեղացի, այն տեղացի, այն տեղացի, այ դա քանդեց մեր տունը, մեր բոլորի տունը։ Դա ամենածանր Ես հիշում եմ 8-9 տարի առաջ ես մի հաղորդման հյուր էի, կարծեմ քառօրյան էր այդ ժամանակ, եւ ես շատ անտրամադիր էի ու ընդհանրապես այդպիսի ժամանակ ցանկություն չկա որևէ գնաս ինչ խոսես կամ նույնիսկ չեմ էլ երգել, ես 2 տարի այս պատերազմի ընթացքում չէի կարողանում ինձ բերել մի վիճակի, որ գոնե կարողանամ երգել, որ ինքս էլ չխելագարվեմ։ Ուրեմն այդ ժամանակ չուզելով գնացի այդ հաղորդմանը, չեմ ասի ինչ հաղորդում էր, ու այնտեղ էլի այդպիսի թեմա եղավ ու ես նորից ասացի, որ չի կարելի ասել արարատցի, արցախցի, գյումրեցի, Սփյուռքում էլ կա այդ խնդիրը, սիրիահայ, պարսկահայ, Լիբան ու իրար մենք մենք գիտես, այդ դրանից հետո այդ ջլատում ենք, մենք մեզ կոմենտները, որ ես քայքայում ենք։ կարդացի, դեռ այսքան աղտոտված չէր, դեռ այսքան լիուլի չէր այս վատ բաները, էլի, այդ ինչեր էին գրում։ Բայց մենք ասել ենք Իջևանցյան Նիկոլ, ուրեմն իջևանցի, բայց Դուք հասկանում եք, այս